Կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 10-րդ տարեդարձի եւ քրիստոնյությունը որպես պետական կրոն հռչակման 1700-ամյակի կապակցության։ Այսօր մենք նշում ենք մեծ տոն, որի խորհուրդն ամբռնելու համար բավական է հիշել, թե երբ է վերջին անգամ հայոց հողի վրա եղել 10-ամյա անկախություն։ Այսօր մենք նշում ենք մեծ տոն Հայաստանի հավերժական ազատության ու անկախության հանդեպ ունեցած անվերապահ հավատով։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։